Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Քնյանդուկտեր, եկեք Զելենսկու այցի հետ կապված իշխանությունը տեղեկություններ ունի, իշխանական ֆրակցիան այդ այցի իսկապես նախատեսվում է մարտ ամսին։ Ես որպես պատգամավոր ու խմբակցության անդամ այդ մասին տեղեկություն չունեմ, ենթադրում եմ, որ խմբակցության մյուս անդամները նույնպես։ Իսկ դուք ինչ եք չեմ մտածել այդ մասին, բայց անհավանական էլ չեմ համարում։ Վտանգներ պարունակում է այդ այցը։ Ես ինձ դրա մասնակիցը չեմ համարում, բնականաբար մտածելու տեղիք կարող է լինել, կարող է չլինել։ Դրական կողմից էլ այդպես։ Չեմ ուզում գնահատել դրական կամ բացասական, ի վերջո Ուկրաինայի նախագահը երկրի ընտրված ղեկավարը եւ ինչպես մնացած երկրների ղեկավարները, եթե հատուկ ինչ որ արգելք չկա, կարող է այցելել Հայաստան։ Պարոն Քնյան, ամերիկյան կողմն է պնդում, որ իրենք պետք է գան եւ նաեւ պետք է գա եւ գնա Ադրբեջան նաեւ։ Սա կարող է այսպես Ռուսաստանին ուղարկված մեսիջ Ռուսաստանի դեմ լինի, որպեսզի ցույց տա, որ դες հարավային Կովկասի երկրները, այսպես ասած, պատրաստ են ընդունելու Զելենսկին։ Այս միտումը կարող է լինել, քանի որ ամերիկյան կողմն է առաջ հաստատում, որ հարցի մեջ պնդում կա, որ ամերիկյան կողմն է պնդում, որ պետք է գա, ես չգիտեմ, այդ պնդմանը ցանոթ չեմ ու հստակ ինֆորմացիան, որ մեր գործընկերների հարցին պատասխանեցի, չունեմ։ Այսինքն որևէ պաշտոնական հայտարարություն այդ մասին ես ինքս չեմ տեսել։ Այսինքն հակառուսական որոշակի երանգ չկա, ամեն դեպքում եթե գա ու հայ-ռուսական հարաբերություններում որոշակի արդեն խնդիրներ ստեղծի դեռ։ Ըստ էության ամեն ինչի մեջ էլ կարելի է հակառուսական երանգ գտնել, եթե փնտրում եք։ Հակառուսական երանգներ կարող են գտնել Ռոմի ստատուտին վավերացման հետ կապված կամ ցանկացած մեր այլ որոշումների հետ կապված, բայց քանի որ ելեմ գտնում ես պահին պաշտոնական հայտարարություն այդ մասին չկա, թույլ տվեք ես չմեկնաբանեմ, առավանդ որ ելեմ գրկնում, ես ինձ աշխարհի քաղաքական զարգացումների մեծ մասնակից չեմ համարում։ Իսկ այդ հապկի հետ կապված ինչ գործընթացն այն դեմի գնում, Նիկոլ Փաշինյանն ասում է սառեցված է, ենթադրվում է հաջորդ քայլով նաև անդամությունը դադարեցնել։ Եթե այդ մաս նման նպատակ լիներ կհայտարարվեր, այս պահին վարչապետը նկատի ունի, որ մեր ակտիվությունը այդ կառույցում ինչը գաղտնիք չի, գրեթե սառեցված է, որովհետև մենք հիմնականում գործողություններին չենք մասնակցում եւ այստեղ կարելի ասել ոչ թե Հայաստանն է ավելի շատ հեռացել հապկից, այլ հապկն հեռացել Հայաստանից։ Այդ դեպքում ինչու ենք շարունակում մնալ հապկում, եթե չենք մասնակցում դուրս գանք։ Ցանկացած որոշման դեպքում պիտի հաշվարկես, թե ինչ որ քայլ անելու եւ չանելու օգուտներն ու վնասները որոնք են։ Եթե մի օր այնպես կպարզվի կամ մեր վերլուծությունները կամ համապատասխան կառույցների վերլուծությունները կբերեն նրան, որ դուրս գալը ֆորմալ առումով Հայաստանի շահերից ավելի շատ է բխում, բնականաբար պետությունը պետք է առաջնորդվի իր շահերով։ Եթե մենք մնում ենք այդ կառույցում, նշանակում է դեռ իմաստ են գտնում այդ դժվարությունը։ Հայտարարությունը անելի կներ, ես էլ իմ հատ ավելացնի չկարելի այսպես, բայց ամեն դեպքում այս դեպքում երբ հայ-ռուսական իրավիճակը եթե բարթանում է, ապա ելի եմ կրկնում, որ կարելի է այդ իրավիճակի բարթանալու համար տարբեր պատճառներ գտնել, եւ եթե մենք ինքնիշխան երկիր ենք, մենք ինքներս ենք որոշում ներկայացնում շատ դեպքերում այն քայլերը, որոնք Հայաստանի Հանրապետությունը կարող է եւ կատարում է որպես անկախ սուվերեն երկիր, այդ քայլերն էլ կարող են որոշակի տրամադրություններ առաջացնել, նայես որ տեսնենք ունից ենք այդ ամենի չին նայում։ Դրանցով պետք է չառաջնորդվենք։ Իմ կարծիքով մենք պետք է առաջնորդվենք մեր երկրի շահերով։ Պարոն Թունյան, դուք ասում եք հապկն է հեռանում, ինչպես Նիկոլ Փաշինյանն է պնդում, դրանից շատերը, բայց հապկը առաջարկել է օրինակ ռազմատեխնիկական աջակցություն, առաջարկել է զորավարժություն, Հայաստանը ինչու է հրաժարվել դրանից։ Կներեք, այդ հարցին, որին հազար անգամ պատասխանել ենք, ես նպատակահարմար չեմ գտնում պատասխանելու ու ընդհանրապես նպատակահարմար չեմ գտնում արդարացնելու Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները հապկի հետ կապված։ Ինձ թվում է ավելի շատ որպես հարց, այդ հարցը կարելի է ուղղել հենց այդ կառույցին, որովհետև այդ մասին բավականին շատ է քննարկվել եւ այդ գործողությունները կամ դրանց բացակայությունը
շատ ավելի մեծ հարցեր են առաջացնում, քան մեր արձագանքը դրանց։ Իսկ արդյոք հարցը պատասխանում է որևէ արձագանքի տալ։ Չգիտեմ, որովհետև այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Պարոն Թունյան, դուք ասացիք, որ հայտարարություններ անելուց առաջ պետք է դուրս գալուց առաջ հապկից կամ ոչ հաշվարկել մեր քայլերը, դեպքում հայտարարություն անելուց առաջ ինչ հաշվարկ է եղել, ինչ են ուզում ասել։ Ենթադրում եմ, որ հաշվարկներ եղել է, որ նման հայտարարություններ են եղել, որտեղ պետության ղեկավարը կամ կառույցների գերատեսչությունների ղեկավարները պահիտակ հայտարարություններ չեն անում։ Նման քննարկում եղել է, բայց ես արտահայտվել եմ, որ ազգային ժողովում մեր անդրիկները պակաս չեն, այնպես որ բայց եվ այնպես, եթե որոշում այնպիսի լիներ, որ ես պիտի գործադիրում աշխատել, քննարկվեր։ Ինչու ընտրությունը կանգառավ։ Հիմա որ մեկի հարցին պատասխանը հերթով հիշեցրեք։ Իսկ ինչու ընտրությունը հատկապես Գևորգ Պապոյանի վրա կանգառավ եւ նաեւ այսպեսի քննարկումներ կան, որ քաղաքացիական պայմանագիրն ուզում է գրավել բոլոր պետական կառույցները եւ նշանակում է ԿՊ-ից անդամներ։ Նախ քաղաքացիական պայմանագիրը կուսակցությունը ընտրություններում հաղթած ուժն է եւ պետական պաշտոնները այդում կառավարությունը ձևավորվում է այդ ընտրությունների հիման վրա այդ քաղաքական ուժի կողմից, այսինքն դա գրավելու ու չգրավելու խնդիր չկա։ Հիմա եթե այդպես նայենք, պիտի ստացվի, որ փոխվարչապետերն էլ պիտի հաղ պայմանագիր կուսակցության անդամ լինեն, դրա համար չեմ ուզում դա հակադրության մեջ մտցնենք իրար հետ։ Գևորգ Պապոյանն է նշանակել, որովհետեւ Գևորգ Պապոյանը իր գործին տիրապետող պրոֆեսիոնալ մարդ է, իր քաղաքական թիմի արժեքներին նվիրված եւ կարծում եմ, որ պարոն Պապոյանը բավականին լավ կկարողանա այդ դերը կատարել։ Այսինքն անելիք չուներ ազգային ժողովում։ Ազգային ժողովում անելիք ուներ, բայց գործադիրում նույնպես անելիքներ հաստատ կունենա։ Պարոն Քերոբյանի դեպքը, որտեղ ունեցավ, այսինքն այդ գործընթաց արդյոք դա եւս պատճառ հանդիսացա, որ դուք հրաժարվեք եւ չցանկանաք դեր ունենալ։ Ես պատասխանատվությունից չեմ վախենում, ոչ աշխատանքի պատասխանատվությունից, ոչ սխալներ կատարելու պատասխանատվությունից եւ ոչ էլ սխալների համար պատասխանատվություն կրելու պատասխանատվությունից, այսինքն այդ եթե այդպես մտածենք, պիտի որևէ գործով մարդ չզբաղվի։ Վահան Քերոբյանի հետ տեղի ունեցածը կարող է ցանկացածի հետ տեղի ունենալ ու վերջապես մի մոռացեք, որ կա անմեղության կանխավարկած ու Վահան Քերոբյանի հետ կապված դեռ պիտի դատանը վճիր արձակի։ Այնպես որ եկեք այդ ամեն ինչը մեկ հետ չկապենք։ Փաշինյանի հայտարարությունը վստահեմ լսել եք, հա, կառավարության իստի ժամանակ հարկերի հետ կապված, այն որ պետք է բոլորը հարկ վճարեն, դա անկննելի է, բայց ցես համար մտահոգիչ չի վարչապետի այդ բառամթերքը, այդ ոչ քաղաքացիներին, հա, ապագա աթիվ մեկերոսներին ուղված, դուք ինչ կասեք։ Հիմա ձեր ասացի մեջ վարչապետի ասացի նկատմամբ ակնհայտ տենց հեգնական բան կար։ Հիմա եթե դուք ուզում եք ինձ, եթե դուք հիմա ակնկալում եք, որ ես պիտի վարչապետի գնահատականներին կամ բառապաշարին կամ ձևակերպումներին որևէ գնահատական տամ, նման բան չի կարող լինել ու վարչապետը ինքնավորոշում ինչպես արտահայտի, երբեմն դա թող ընտրողները որոշեն, օքեյ է, թե օքեյ չի, բայց ես էլ որպես ձեր նախկին գործընկեր, լրագրող, որը տնտեսական թեմաներով հոդվածներ էր գրում ժամանակին, գիտեմ, որ երբեմն շատ ավելի միտքը լավ է տեղացնում, երբ որ խոսում են ժողովրդի հետ ժողովրդական լեզվով, ոչ թե կոպիտ, այլ ավելի հասկանալի պար ժողովրդին հասու լեզվով, քան բարդ տերմիներով, որովհետև դուք ինքներդ էլ նկատած կլինեք, որ կան ու եղել են պաշտոնյաներ, որոնց կարող եք պարզ հարցնել, իրենք կես ժամ պատասխանեն ու այդ պատասխանի մեջ ոչ մի բան չլիներ, մարդիկ էլ ոչ մի բան չհասկանան։ Պարզ ժողովրդական լեզվով ասվեց այն, որ մարդիկ պետք է ենթարկվեն օրենքներին, եթե օրենքները կան։ Հիմա եթե օրենքների հետ կա որոշակի դժգոհություն կամ մենք էլ գտնում ենք, որտեղ փոխելու բաներ կա, այդ ուղղությամբ աշխատանքներ տարբերվում են, բայց եթե ինչ որ մեկը օրենք պարտավորված է հարկ վճարել, ինքը պիտի այդ հարկը վճարի։ Բայց ուզեմ նշել, որ արտագնա աշխատանքի մեկնողների պահով մեծ մանիպուլյացիա տեղի ունեցավ,
ու չգիտեմ միտումնավոր թե ոչ միտումնավոր ներկայացվեց այնպես, որ դա նոր օրենք է, նոր կարգավորումն է, որով այդ մարդիկ պիտի հարկ վճարեն, բայց որևէ նոր օրենք չի ընդունվել, այդ օրենքը ընդունվել, գործել է տարիներ շարունակ, բայց չի կիրառվել փաստացի, եւ ՊԵԿ-ը ընդամենը իրազեկել է մարդկանց, որ իրենք ունեն նման պարտավորություն, այսինքն այն բոլոր մարդիկ, որոնք օրինակ Ռուսաստանի Դաշնությունում աշխատել են, գրանցված եւ հարկեր են վճարել, այդ տեղեկությունը մեր պետական եկամուտների կոմիտեն ավտոմատ տեսնում է եւ մարդկանց իրազեկում է, որ օրենքով սահմանված կարգով դուք ձեր հարկի տարբերությունը պետք է Հայաստանում վճարեք։ Պարոն Քրիստոյան, դուք եկել եք, ինչու՞ հիմա հետ կանգնեցին այս, եթե իսկապես այդպես հարկեր պետք է վճարեն, ինչու՞ է։ Կան շատ դեպքեր, չէ, աղմուկի բանը չի, ասենք եթե սկսած լինեին բոլորից հարկերը վերցնել կամ տուգանել ու հետ կանգնեն կհամաձայնեի ձեր ասացի հետ, բայց տեղի ունեցել ընդամենը իրազեկում, եւ այդ իրազեկումից հետո նաեւ զուգահեռաբար որոշվել է, որ պետք է այդտեղ կատարվեն փոփոխություններ, որովհետեւ երբ որ օրենքը տարիներ շարունակ չի կատարվում, մարդիկ մտածում են, որ նման օրենք չկա կամ մոռանում են դերակատարության մասին, կամ մտածում են դա այդպես էլ թղթի վրա պետք է մնա, բայց մենք վաղը միշտ պետք է հետ գանք նրանք, որ եթե օրենքը չի աշխատում, այդ օրենքը պետք է փոխել, կամ եթե օրենքը չի փոխվել, այդ օրենքը պետք է կատարվի, թեկուզ եթե պատմեմ։ Եթե արտագնա աշխատողները հարկ չեն վճարում, իրենք չպետք է երթևեկեն կառուցված ճանապարհները։ Վարչապետը դա ասել է ավելի հասկանալու դարձնելու համար, այն որ այդ հարկը չի գնում պետական պաշտոնյաների գրպանը, այդ հարկը գնում է երկրի կարիքները հոգալուն եւ ենթակառուցվածքներ կառուցելուն, պաշտպանությունը ամրապնդելու մնացած կարիքներն, այսինքն եթե արտագնա աշխատանքի մեկնած քաղաքացին Հայաստանի Հանրապետության քաղաքացիության համար իր հայրենիքը թանկ է, ապա ենթադրում է, որ ինքն էլ պետք է իր վճարած հարկերը նպաստի երկրի բարեկեցության զարգացմանը։ Ասում եք Նիկոլ Փաշինյանը ժողովրդին հասկանալի լեզվով է խոսում։ Մի քանի ամիս առաջ Երևանի քաղաքապետի նախընտրական շրջանում Նիկոլ Փաշինյանը, եթե կարելի ասել, հա, ձեր դրամաբանությամբ նաև ժողովրդին հասկանալի մի այլ հայտարարություն արեց, բորդյուրները կուտացնենք, ասֆալտները, հա, կուտացնենք նման հայտարարություն արեց, ժողովուրդը դրանից, հա, հասկացավ, միանգամից ընկալեց եւ այնինչ պետք է անել, սկսեց չանել։ Իմ կարծիքով այդ հարցին դուք ինձնես լավ կարող եք պատասխանել, որովհետև դուք ժողովրդի հետ ավելի շատ շփվելու հնարավորություն ունեք, նկատի ունեմ հարց ու պատասխանի միջոցով, բայց վարչապետը խոսում է այնպես, ինչպես ճիշտ է համարում, եւ վարչապետը միշտ էլ փորձել է ավելի իր ասածը հասկանալ ժողովրդական լեզվով մատուցել, ինչքան էլ որ այդ արտահայտությունները կարող է որևէ մեկի սրտով լինեն կամ չլինեն, ես չեմ գնահատողը, ամեն մեկը կարող է սեփական գնահատական ունենալ, եւ ցանկացած արտահայտության տոնայնության, ընտրված բառի կամ գործողության համար պատասխանը քաղաքական ի վերջո ընտրությունների արդյունքներն է, եւ կարծես չաշխատեց, հա, դա 7% եղավ Երևանի քաղաքապետի ընտրությունը, այսինքն ես պատճառը հետևանքային կապը չեմ ուզում մեկնաբանել, թե որ արտահայտությունը տոկոսների վրա ինչքան է ազդել, բայց փաստ է, որ Նիկոլ Փաշինյանը այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետն է, Տիգրան Ավինյանը Երևանի քաղաքապետ։ Գիտենք, բայց Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձա, որովհետև 21 թվականի նախընտրական ծրագրում ոչ միայն Արցախի երաշխավորում կար, այլ նաև Հադրութի եւ Շուշի դեօկուպացիայի հարցի բարձրացումը։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձա, որովհետև Հայաստանի Հանրապետության ընտրողները ընտրեցին Նիկոլ Փաշինյանին եւ նրա ղեկավարած քաղաքացիական պայմանագիր ուժին, թե ինչու, այն որ ասում եք որովհետև, դա արդեն կթողնենք հաջորդ ընտրությունների ժամանակ ու կտեսնենք, թե ծրագրային դրույթներն ու մնացած բաների փոփոխությունը ընտրությունների արդյունքների վրա ոնց կազմի։ Ընտրությունները հնարավոր է առաջիկայում լինեն, որովհետև խոսում է, որ նոր համրադրության զուգահեռ հնարավոր է նաև արտահայտ ընտրությունը իրականացնել։ Ասենք այդ հարցին ոնց պատասխանեմ, այդ կտորը կհանեք, սարքեք վերնագիր։ Հիմա որ ասեմ հնարավոր է, ասեք, ասած հնարավոր է, որ ասեմ հնարավոր չի։ Հնարավոր է օրակարգում այդ հարցը կա։ Նման հարց օրակարգում չկա, եւ իմ կարծիքով արտահերթ ընտրություններից ինչքան ուշ լինեն, այսինքն ինչքան մենք կարողանանք արտահերթ ընտրություններից խուսափել, այնքան լավ, որովհետև ցանկացած արտահերթ ընտրություն բերում է անորոշություն, տնտեսության մեջ սպասումներ, շոկային վիճակներ, ցնցումներ, ավելի լավ է ամեն ինչ իր ճանապարհով գնա, եւ մենք վերջապես ունենանք մի ազգային ժողով, որը իր ամբողջ գումարումը սկզբից մինչև վերջ կսպառի։ Պարոն Թունյան, Ռուսաստանի այս գոնե թվացյալ այսպես հակակայլերի որպես տնտեսական ոլորտում արդեն հարցում, այս հակասությունները որքանով կարող են ազդել Հայաստանի տնտեսության վրա, որտեղ գիտենք մեր արտահանման գերակշիռ մասը Ռուսաստանն է, եւ մենք նաեւ ականատես ենք եղել, որ այսպես ինչ որ հակասության դեպքում
դարսը փակվում է, սկսում են շատ այսպես ստուգել մեր ապրանքները։ Բայց դուք հիմա ինչու եք ռուսական կողմի փոխարեն որոշում, թե իրենք պիտի հակակայլեր անել, հիմա էլ որոշել, թե ինչ հակակայլեր են անելու։ Կանեն կմտածենք, բնական է, որ առանց որևէ բան անելու էլ դարսում երբեմն խնդիրներ են առաջանում, տեխնիկական, ոչ տեխնիկական, կամ գազը թանկանում, այսինքն այն ժամանակ, երբ որ նման հայտարարություններ ընդհանրապես չէին հնչում, եւ մենք էլ ոչ մի քայլ Ռուսաստանի կասկածի տակ չենք դնում եւ ոչ մի դժգոհություն բարձրացան չենք արտահայտում, այդ ընթացքում գազը գինել է թանկացել, որի պատճառով մենք էներգետիկ բավականին մեծ ակտիվներ զիջել ենք Ռուսաստանին, էներգիայի գինել է թանկացել, լարսում էլ են խնդիրներ առաջացել, հայկական ապրանքների համար էլ են խնդիրներ առաջացել, այսինքն այնպես չի, որ Հայաստանի տնտեսությունը խնդիրներից կարող է ամբողջությամբ երաշխավորված լինել։ Ձեր ասած տարբերակը, երբ որ մենք տնտեսական հավատացման առումով պիտի ավելի լավ վիճակում լինենք, դա Հայաստանի Հանրապետության տնտեսության դիվերսիֆիկացիան է, որ մենք ունենանք այնպիսի շուկաներ ու այնպիսի էներգետիկ ու տնտեսական հավատացման մակարդակ, որ նման ռիսկերը Հայաստանի Հանրապետության համար, այսպես ասենք, օրասական չեն։ Բան Իլյան, հիմա Ռուսաստանը Հայաստանի դաշնակից է, իրական դաշնակից։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցն է ըստ մեր միջև ստորագրած փաստաթղթերի, իսկ այդ ռազմավարական դաշնակիցը որքանով է, թե չէ, թույլ տվեք այդ գնահատականը ես ինքս չտամ, որովհետև իմ կարծիքը կարող է լինել խիստ սուբյեկտիվ։